Շնորհակալ եմ, իրականում այն թվում է, թե փոքրիկ փոփոխությունները, որոնք որ տեղի են ունենում քաղաքում, էական մեծ տրամադրություն են փոխում եւ իրականում այն գույները, որ մեր կենտրոնում առաջացել են, իրապես ազդում են ընդհանուր տրամադրության վրա եւ այսօր նախագահ Մակրոնը, ասում եմ, հարց էի տալիս, արդյոք տարբերություն նկատում է 8 տարի առաջվա հետ, 2018 թվականին նա նույնպես այցելել էր Երևան եւ ինքը ասում էր, որ շատ էներգիայով լի է քաղաքը եւ փոխված է եւ կարծում եմ սա այն կարևոր նաև փոփոխությունների արդյունքն է, որոնք որ տեղի են ունենում քաղաքում։ Եվ ուզում եմ մեր գործընկերներին շնորհակալություն հայտնել, ովքեր որ կիսում են մեզ հետ այս տեսլականը, որ հանրային տարածքները առաջին հերթին պետք է պատկանեն հանրությանը եւ մասնավոր այս դեպքերում երեխաներին, եւ իրականում մենք երկար տարբեր ծրագրեր քննարկել ենք տարբեր գործընկերների կողմից առաջարկված, որոնք որ բացարձակապես մեր պատկերացումների հետ կապ չեն ունեցել։ Եվ վերջի վերջում մենք հանգրվանել ենք մի տեղում, որտեղ որ կան այն մարդիկ, ովքեր որ կիսում են մեր տեսլականը, ովքեր որ պատրաստ են ներդրվել, եւ ես ուզում եմ հատուկ նրանց շնորհակալություն հայտնել։